Խորհրդարանում ընդդիմադիր պատիվ ունեմ դաշինքը բաց լսումներ էր հրավիրել քննարկելու վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախագիծը։ Հանրապետական կուսակցությունը Հայաստանի Հանրապետության փրկության եւ անվտանգության ապահովման գործընթացներում իրատեսական ոչ իրատեսական չի նայում։ Մենք մեր պարտքը, մեր առաքելությունը, որպես Հայաստանում առաջին գրանցված հասարակական միավոր կատարում ենք։ Մենք չենք նայում կստացվի թե չի ստացվի ու նոր մեր պարտքը կատարում։ Մենք բոլորս 21 թվականին եւ մինչեւ այդ խոստացել ենք հեռացնել Փաշինյանին, մենք մեր խոստումը կատարելու համար ամեն ինչ անում ենք։ Հայաստան դաշինքը հայտարարեց իր պատրաստակամության մասին, նշեցին կմիանան շարժմանը, քանի որ պատիվ ունեմ խմբակցությունը ստանձնել է պատասխանատվությունը։ Ասել էինք, որ միանում են գործընթացին, 4 ամիս գործընթացը առաջ չի գնացել, մեր ընկերները, գործընկերները պատճառաբանել են, որ առաջ չի գնում, որովհետև մեր ձևաթղթի տակ ստորագրված չի։ Այսինքն այն հայտարարությունը, որ արել ենք, միանում ենք, դա բավարար չի գործընթաց առաջ տանելու համար։ Ու վստահեցրել են, որ կան ՀՊԱ-ական պատգամավորներ, որոնք չեն միանում այն պատճառով, քանի որ մեր ստորագրությունները դրված չեն այդ ձևաթղթի տակ։ Բացառում է իրենց թիմից որևէ մեկի միացումը ԱԺ փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Նա համարում է, որ ընդդիմությունը չունի բավարար ժողովրդական աջակցություն։ Ինքն անձամբ մարդկանց հետ շփվելիս այդ տպավորությունն է ստացել։ Իհարկե բացառում։ Ինչու՞։ Որտեղ նորից եմ կրկնում, որևէ քաղաքական օրակարգ չկա վարչապետի դեմ իմպիչմենտի ինչ-որ պրոցես սկսելու եւ դա արհեստական ինչ-որ չգիտեմ։ Զբաղմունքա գտել են, զբաղվում են։ Արտախորհրդարանական ընդդիմությունից քաղաքագետ Սուրեն Սուրենյանցն ասում է, իմպիչմենտը հնարավորություն է տալու օրակարգ թելադրել։ Պետք չի վերջնարդյունքի տեսակետից միայն նայել այս պրոցեսը։ Այդտեղ կան բազմաթիվ միջանկյալ փուլեր, որտեղ կարող ենք մենք իշխանությանը թույլատնել հարվածներ հասցնել, ի վերջո կարող ենք օրակարգ թելադրել, ընդդիմությունը կարող է առաջին համարով հանդես գալ եւ վերջին միտքը, որ կասեմ, հստակ երբեք չի կարելի հակադրել իրար իմպիչմենտի գործընթացն ու ընտրությունները։ Ըստ անկախ պատգամավոր Հովիկ Աղազարյանի, պատիվ ունեմ խմբակցությունը չի հաստատել կառավարության ծրագիրը եւ հաշիվ չպետք է պահանջի ի տարբերություն իրեն եւ Հակոբ Ասլանյանին։ Ինչքան մենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն ենք, ինչքան Էդմոն Մարուկյանը 3 անգամ ավելի Նիկոլա քան Նիկոլը, մենք ամենադեպս առաջարկություն ունենք։ Նստենք, մի հատ խոսանք, տեսնենք, որ տեխնացուի դեպքում, այդ ոնց եղավ, որ Միքայել Սրբազյանի դեպքում համախմբեց երկու խորհրդարանական խմբակցությունները եւ մենք էլ պատրաստակամություն հայտնեցինք եւ ստացվեց միգուցե այդպիսի մի տարբերակ գտնենք։ Ազգային ժողովի նախագահը արտահերթ ընտրությունների կարիք չի էլ տեսնում, ասում է ընդդիմությունը գիտի, չի ընտրվելու։ Մենք որևիցե ինչ ասեմ, քննարկում նույնիսկ չենք ունենում այս լսումների հետ կապված, լսումներ են, թող լսումներ անեն, ընդդիմությունը կրկնում է նույն թեզերը, որը որ փողոցում է կրկնել վերջի 4-5 տարվա ընթացքում, թող մի հատ էլ ստեղ կրկնի։ Ոչ միայն ազգային ժողովում, նաև դրա բակում էին հավաքվել ընդդիմադիրները։ Այնտեղ էր նաև պատիվ ունեմի իմպիչմենտի թեկնածու Դավիթ Համբարձումյանը։ Պարապ մնալուց լավ չի, պրոցեսը որոնք նախաձեռնել ենք։ Բերեք մի բան անենք, հետո ասենք, արդյունքը լավը կլինի, թե վատը կլինի։ Ոչ մի բան չանելով ասում ենք, գիտեք ինչ, բերեք չանենք։ Սրա մասին է ամբողջը։ Մենք ինչ ենք ասում ենք, հարգելի ընդդիմադիրներ, միավորվեք, արեք միավորվենք, այս ժողովուրդն էլ տենա, որ ընդդիմադիրները միավորվել են եւ պրոցեսը իրականանում։ Հակընդդեմ առաջարկով Ռուբեն Ռուբինյանն է հանդես գալիս։ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը հայտարարեն, որ դուրս են գալիս քաղաքականությունից, որպես երկար տարիների Հայաստանը կեղեքած կոռուպցիոն համակարգի հիմնադիրներ եւ ղեկավարներ եւ նաեւ ընտրակեղծարարներ, առաջարկում է, որ հայ հեղափոխական դաշնակցությունը առաջարկում է, որ հայ հեղափոխական դաշնակցությունը ինքնալուծարվի, որովհետեւ դա մի կուսակցություն է, որը իր 004 շրջաբերականով ֆիքսել է, որ իր նպատակն է Հայաստանի անկախությունից հրաժարվելը, հետո կխոսեն։ Իսկ այդ ընթացքում պատիվ ունեմը ներկայացնում էր կառավարությունից դժգոհության կետերն ու առաջարկում ձևավորել ազգային միասնության անցումային կառավարություն, ազգային անվտանգության իրավիճակի կայունացում, հանրային համերաշխության մթնոլորտի վերականգնում ու ելի մի քանի կետ է նշված ծրագրում։ Խորհրդարանական, արտախորհրդարանական ուժերը այս 5 տարիների ընթացքում բազմաթիվ քաղաքական նախաձեռնություններ ունեցել, դրանց շատերը բնականաբար արտահայտվել են փողոցում, այստեղ է դահլիճում գտնվող մարդիկ նաև մասնակցություն են ունեցել այդ պայքարի տարբեր խմբերին, փուլերին,
Տարբեր փուլերում իհարկե իմպիչմենտի հետ կապված հարցադրման քննարկումներ եղել են։ Առանց փողոցային պայքարի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց տեղի ունենալ չի կարող, դա կարևորագույն բաղադրիչն է եւ բնականաբար, ինչպես տեսնում եք, նույնիսկ լսումների մակարդակում իրացվում է։ Այո, իրենց ասած օրակարգով սա արհեստական է, որովհետև հենց ինքը կազմակերպիչը գիտի, որ իմպիչմենտով հնարավոր չէ Նիկոլ Փաշինյանին պաշտոնանկ անել։ Ստացվում է արհեստական է։ Ես բարձ ձևակերպել եմ իմ համոզմամբ, իմ կարծիքով, իմ տեսանկյունից սա արվում է, որ լրացուցիչ որպես միավոր 26 թվականի հունիսի 7-ին ժողովրդին ներկայացնելու համար, որ տեսեք մենք 3 անգամ փորձեցինք։ Իսկ գալիք խորհրդարանական հերթական ընտրություններին մնացել է մոտ 8 ամիս։ Կհասցնի ընդդիմությունը իրականացնել իմպիչմենտի գործընթացն ու իրականացնել ներկայացրած ծրագրերը։ Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունների падգամավորների ստորագրությունները միասին 34-ն են։ Իմպիչմենտի գործընթացը սկսելու համար պակասում է եւս 2 ստորագրություն։ Սիմոն Հովանիսյան, Վարդան Պողոսյան, Reopen Media։